Բարձր սարգելի գործընկերներ, թույլ տվեք սկսել 11-րդ արտահերթ նիստի աշխատանքը։ Նախ եւ առաջ ես ուզում եմ ողջունեմ մեր գործընկերոջը, որը վերջապես հնարություն ստացավ ներկա լինի եւ կատարի իր պաշտոնական պարտականությունները։ Պարոն Զաքարյան, բարով եկաք, ողջունում եմ ձեզ։ Ու կարծում եմ, հա, թույլ տվեք ներկայացնել Մխիթար Զաքարյան, տնտեսական գիտությունների թեկնածու, ով ապօրինաբար գտնվում էր Կալանքի արդ 5 ամսից ավել եւ համոզված եմ այդ իր բացակայությունը ազդեցություն է թողել նաեւ հանձնաժողովի աշխատանքների վրա։ Կարծում եմ հիմա արդեն մի քիչ պարոն Զաքարյանը իր մասնագիտական ունակություններով կնպաստի ավելի վերնավոր աշխատանքին։